Docking aia este, docking. Pe rugă neată. Mi-l operat la mea. Ես ինչա չէի քեսը բետ հրամատը թե գիտենք հրամատները մենք քեսն ենք քեսից քեսը չէր լավ ես հետո տեսանք էլ եթե քեսը հրամատ վերաբերելս հետո նոր հպեր են չեն կարող իրա քեսերին բայց իրա բաները դրա դեր դառնում է քեսը ընդդրը իրա քեսը լավ տեսնում են սայդը աշխատում սայդը Enkel 6 hoki enk iran 25 hoki Var bu tip problem çıkardı para için bu tip sabotları çıkıyorlar laf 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 Պասելները գցել էին մեջը վեշմեշու կորբանով ամեն ինչով իրանք էտեղ էին դրում։ Բերի պատրաստ սպասում էին ես։ Ոլնի բայովը։ Չէ, մի օր գնաց եմ, մի օր եկան, տենց ժրելի փոփոխական էր անկը։ Երբ որ մենք կախր մախոթնալ վերակ վեկալ ենք, չէ, մինչեր կեսեր մնացել։ Այդ երրորդ անգամն էր վեկալին ու նորից էլ տվել են։ Սպասի մանուկից ով էր Դե գիրոն իրա դրուպայով ներկեններ, զասատ են աստեղ ու կուկ իրը պախնանց պետ ճանապարում է։ Ես է եմ անուղն է, Հիլյան է, են աչիկ կարներ, մոգրատացի ես է, բաղակն է, մրան է, մոգրատացի մեր գրայգան սկիկար, գյուր է, սեկոն է, սեպոր է, չանա,
Joburt! Ai sora? Vidi jumping mer manuka. Mer manch. Vidi jumping mi catch. Mi catch zimbor. Mer panagianuna. Azadakragan panagianuna. Ai sor. Menk. Ascuri. Uzenga sel. Incerele mer mancha. Mancha mi yerda sader vor yegele yev Antibele Baron Leonid. Yerek dari araç. En vaqta az dha az kach zimbora vor aisora viditaren. En vaqta yeri da sartumeger. Mancha mer duhe. Mer panaga, mer jogadi duhe. Turkneri amar, asmancha, raga tarca. Granada mioto, puli mioto, automato, amen zengo. Voc mi zenga iren amar odare. Ira ireniki, başpanelu amar. Ir jovurti, başpanelu amar. Մեր ազատությունի համար, մեր անկախությունի համար զենք արել է, զենք շարգել է, զենք օգտագործել է եւ դարձավ մեր տշնամիի մենձ ռագը, մենձ հիվանդությունը, դուրքները գվախնային աս մանչը, միշտ արջև է էլ, մենք մի կանի անգամ գպործեինք ասել մանչ, Tun Mikiç Ankist, Mikiç Mana, Ivantes, Mikanyamis Bargele Ivantanoz, Mian Mide Badago, Aho Çanal Şut, Yev Noren Görvel, Noren Baykarel, Saer Mermanca, Çuneca, Ankistu Çuna, Çuneca, Mirope, Rahatu Çuna, Çuzer, Mişt Guzeyir, Badrast Liner, Գրվելու համար, ինչպես իր ինդանիկ, ինչպես մենք իր ինգերները, գարեինք, չի գրծանք, մի պոտորիգը ձերքով գրնակ դուք պրնել, մի կամի, մի գրագը ձերքով դուք գրնակ պրնել, չէ, չի գարելի է, մանչ ասպես էր, այսինքը գրագ, պոտորիգ, կամի, և ոչ մեկումը չի գրծավ, իրեն Բռնել եւ անկիստացնել, մի դեո տնել եւ ասել, մանչ ոս մնա, չի կարելի է, եւ ինքը միշտ առջևը կնաց, առջևը զոհվել է, երբ զոհվել է մանչ, մի արձակման ժամանակը, մի կյուղը, որ մեր ժողովը, մեր բանակի մենձ ամաստությունը դղակները բնակի չեն, Մոխրատար, Մարդակերտի ռայոն, Ας κύω γερέκαν καμ μάντσα, ας αδέλε, ας βερτσίν τσαπάτα. Γερέκαν καμ δραχτηριέδε, ας αδέλε, ας κύω. Ούζου τσουνέινκ, κύω Μπαέλ, և γιέτ να άντζετσίνκ, ανδαρούμ, և παρτιζανάγαν γρήβε δανέτσίνκ, σαν τσουτσίνκ, γερέκαν καμ τουρτνέδε. Τσεν γερνάιν ας κύω Μπαέλ, τσεν γερνάιν ας κύω իրեն ձերքը բայել, մենք միշտ կազատվեինք, և երորդ անգամ երբ արձակմումը եղավ ազատելու ասկյուղը, մանչը եղել է կոմանդիր, օպերատիվ կոմանդիր ասկորզողությունի վրա,
74 դրակները իր ռամանի դագ էր եւ ինքը արչեւ կնաց նորեն դուրքները սարցուցի ας օրը որ մանչը զողվել է մենք աշվեցանք ας գյուղին մեջը 36 դուրքի ճագը 36 ասիգաշ ոչ ասված աշված ճագները որ դուրքները դարեցին իրենց ձերը ետ նա անջելու ժամանակը այսինքն մեր սկորուստը ունեցան մեր տշնամի ամա մենք մանչը գորալու համար մանչը գործը ծնելու համար ավելի մենց կորուստն է դուք գիտեք ադիգա դուք ազ կյուրացի ազ դրակներ, ազ գիններ, ազ մարդներ է որ դեսակ մանչը մենզնալ, ավրիլ մանչը մարդը տալնալ դուք դեսել եք և ճատ ժիշ սևով ազ միսի դրակները պետք է բադիվը բայել դուք շատ ճիշտ է որ ողոշել է աստոբրոցը իրանունը դալ աստոբրոցը երեխաների դարիներ և դարիներ պիտի սորվին մարդը պիտի դառնան հայ պիտի դառնան մանուկի մանուկ Սահակյանի դոբրոցի անունով սա է ձեր նպատակ հիմա մանչը մեղել է մանչը զողվել է գրվելու զենքը ձերքով ոչ մի զենք երկուած զենքը մի գրանադանյոտ մի ավտոմատով հիմա ով ասկյուղին մեջը ով երիձյասարտությունը մի դիկա մանչի է դևը մանչի ճամպա կալել մանչի դեղը գրվել կսպասենք մենք ձեզ այրենիկը ձեզի կսպասե ով գուզե մանչի պատիվը բայել վաղը մի դի գրվի պարտ իշադագը մանչի մարի ճանաբար ասեց միտե արցախը Հայաստան չէ որ մեզ ասում եք ինչու եք գալիս Հայաստանից աստեղ գրվելու եւ ցույց տված մի ուրիշ արդասահմանից այստեղ եկած ընկերոջ եւ ասեց նայեցեք այս մարդիկը կիլոմետրներ իրենց ընտանիքները երեխաները հարազատները թողել են եկել են աստեղ գրվելու հանուն հայրենիքի հանուն այս սուրբ հողի ազատագրմանը համար մեզ համար Հայաստանը այստեղ է Արցախն է Նախիջևանն է բոլոր այդ բռնակրաված հողերն է Արևմտյան Հայաստանն է Արցախը այսօր առաջնահերթ խնդիրն է բոլոր հայ ազգի առջև դրված ուրեմն խնդրում ենք բոլորից մենք որ սփյուռքահայ ենք այդ անպախտությունից ծնվել ենք ուրիշ հողի վրա ձեր բոլորից խնդրում ենք որ այդպիսի զատողություն չանեք Արցախը մերն է մենք Արցախին Արցախը Հայաստանի անբաժան մասն է եւ բոլոր այդ բռնակրաված հողերը նրա համար եթե ուզում եք այստեղի երիտասարդությունը եւ բոլոր այդ մյուս երիտասարդությունը փոխանակ իրենց եսասեր գործունեությամբ զբաղվեն եթե այս երիտասարդ ժամանակ կարողանան իրենց ամեն ինչը էներգիան իրենց ազգին նվիրեն մենք այլևս մանուկներ զոհ չենք տա կարող եք դանք ես մարդ է անպայման բիդենգնեն մեկը մյուսի հետևից բայց շատ ավելի քիչ կմնա Հովսեպը ասեց քիչ առաջ որ մոխրատաղը 3 անգամ է ազատագրել մանուկ Սահակյանը ինչու 3 անգամ պիտի ազատագրեր եթե երբեք առաջին անգամ որ ազատագրված էր մոխրատաղը թուրքից բահողներ լինեին դժբախտաբար ազատագրված բոլոր այդ քյուղերում բոլոր այդ բարձունքներում շատ քիչ մարդ է բահում շատ քիչ մարդ է գավոր այսպիսի գորյուններուն այսպիսի գրվարար մարդնչող երիտասարդներուն իրենց արյան քինով ազատագրած քյուղերը բահելու խնդրում ենք ձեզանից բոլոր այդ երիտասարդությունից եթե ուզում ենք որ մենք ամբողջական Հայաստան ունենանք որ մեր բնակչությունը այլևս ռումպերու դակ վերտալիոտներու գրատներու դակ չմեռնին չզոհվեն մանուկները մանուկի պես տղակները խնդրում ենք բոլորից մի քիչ կարգաբախություն մի քիչ հայրենասիրություն մի քիչ սիրտ մի քիչ հայկականություն մարդիկ ընդհանրապես երբ որ նայում են մեր աչքերը ես անգեզորեն եմ ասում եմ մենք ամանչում ենք որ դուք ձգերեք ադդակ դեղը եկել եք աստեղ մենք ասում ենք ամանչելու ոչինչ չկա մենք ենք ամանչում ձեզանից
որովհետև ուշացել են արդեն։ Մեզ վատրական բանակը բարոն Արամայիս Միրզախանյանը ուզում է մի բան ասել։ Չէ, որ դուք գիտեք հավաքվածիները։ Մեկ վայրկյան ոտքի վրա չեր կանգնում։ Եվ ես չկարողացա իմանալ 10 ժամ ընթացքում, թե որ զենքն է նրա ամենադիաբետող զենքը, որ մեկ զենքն է նա դիաբետում։ Բոլոր զենքերը փորձում էր։ Ես նա դեկալեցի վերջին անգամ երբ տանկն էր վարում։ Զարմացա, այս փոքրամարմին տղայի մեջ, այսքան հայնասիրություն, այսքան ուժ, ներվածություն, գորով, հանուն հայրենիքի, ինչ անում այս երիտասարդը։ Մեկ կողմից խոսում է ռադիոյով, կապ էր պաշտպանում, մանչը խոսում է մանչը, պատասխանիր կակաչ, կակաչ։ Մի կողմից ձենքն էր սովորացնում ընկերոջը, վերջին րոպեին, ժամ երկուսին, երբ ձենքն էին կապում, տղաները ասում էր, այս մեկը, երբ կծում եք, հաշվեք երեք, մյուսը Երևանյան վարիանտ է, 4 վայրկյանից է պայթում, հաշվեք 4 եւ անպայման պարգեցեք։ Մեկ առ մեկ զինվորներին նախապատրաստեց, կրկուկի մեջ գրանցեց, ով ինչ պետք է անի։ Այսպիսի հերոստաններ, այսպիսի քաջեր այսօր մեզ պետք են հայրենիքի ազատագրման համար։ Ինչպես Սարգիս Հասպանյանն ասաց, Լևոնն ասաց, Հովհաննեսը, այսօր մենք պետք ունենք բոլորին, Սփյուռքից, Արցախից, Հայաստանից, բոլոր տեղերում։ Թշնամին զատողություն չի տնում ձեր մեջ, Սփյուռքի մեջ, Արցախի մեջ։ Մենք պետք է միանանք, պետք է մենք թողնենք բոլոր կուսակցական պարակտությունները։ Բավ է մեզ, 1920 թվականը բավ է մեզ, մինչ այդ մեր կորուստները բավ են մեզ, ամբողջ Արևմտյան Հայաստանի կորուստը բավ է մեզ, այլևս միություն, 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 վերացրեք կուսակցական բոլոր հպարտականությունը։ Ես չեմ հասկանում, ինչ են կարել մենք Սփյուռքի մեջ 70 տարի, որ այսօր այնտեղից եկել մեզ 10, ձեզ 10 են տալիս այստեղ, անընդունելի այս բանը։ Դուք մեզանից լավ գիտեք ինչ պետք անեք, դուք մեզանից ձեր կործանի լավ գիտեք, մանչ ինձանից լավ գիտեք ինչպես պետք է կրվի, եվ կրվեց իր կյանքը տվեց հայրենիքի։ Ես պետք է խնդրեի, աղաչեի բոլոր մեր հայրագիստերին, հայրենիքում ապրող հայությանը, չեն թարգվեն այս կուսակցական երկպարակտություններին։ Բանակը պետք է լինի մեկ, զինվորը պետք է լինի հայ ժողովրդի զինվորը, Հայաստանի զինվորը, ոչ այդ եւ այն կազմակերպությունը։ Հայաստանից Հավիտենից ամեն։ Տեսնում եք այո։ Ես տեսնում եմ։ Այո։